Շնորհակալություն։ Շնորհակալություն Էրիկ Նաստիգրանյան համաձայն։ Շնորհակալություն Տիկին Մարկոսյան ներկայացված կազմում, որքան հասկանում եմ, ԱՄՆ-ում աշխատելու ամենամեծ փորձառությունը ձերն է։ Հետևաբար ձեր կարծիքը կուզեի իմանալ ընտրական հանձնաժողովների, տարածքային և տեղամասային հանձնաժողովների, վարչարարության կամ ընտրությունների կազմակերպման կարողությունների բարելավումը տարիների ընթացքում, դա պրակտիկայի փոփոխության, վարքագծային փոփոխության, թե նաև օրենսդրական փոփոխությունների արդյունք է, որովհետև ստացվում է, որ իմ գնահատական մեջ ես դրական գնահատական եմ տալիս, բարելավում եմ նշում, և արդյոք կիսում եք այս տեսակետը, շնորհակալություն։ Միանշանակ կիսում եմ, և օրենսդրական բարեփոխումների և կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքի արդյունքում մենք բավականին հասել ենք արդյունքների, մի զավեշտալի դեպք ուղղակի կարող եմ պատմել, երբ որ տարիներ առաջ Երևանի տեղամասերից մեկում քվեաթերթիկ մարել է, իսկապես վառել էին, հետո էին մարել, հիմա կարող եք այդ տարբերությունը տեսնել ինքներդ, համոզվեք, որ բավականին առաջընթաց կա։ Արձագանք չունեք, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։